Հայաստան և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցերով երկու երկրների հանձնաժողովների հերթական հանդիպումը տեղի կունենա մինչև այս ամսվա վերջ, հայտնել են փոխվարչապետ Մեր Գրիգորյանի գրասենյակից։ Մինչև ամսվա ավարտը մնացել են ընդամենը 1 օր։ Գրիգորյանն ավելի վաղ ասել էր, որ նախնական պայմանավորվածությունների համաձայն հանդիպանը նախ քննարկվելու է հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը, որում պետք է հստակ սահմանվեն համատեղ աշխատանքներում օգտագործվելիք իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերի և իրավական ակտերի տեսակները և տիպերը։ Նույնականացվեն ԽՍՀՄ ժամանակաշրջանի վերջին տոպոգրաֆիկ քարտեզները, որոնք պատշաճ իրավական հիմքերով կազմվել և տպագրվել են իրավասում արմիների կողմից և այլ նմանատիպ հարցեր։ Բաքուն ավելի վաղ պնդել էր, թե հանձնաժողովների սպասվող հանդիպան օրակարգում 1 Ղազախ Թովուզ հատվածի սահմանազատման հարցն է։ Ալիևի հարցազրույցից օրեր անց Գավառում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի հետ տարածքների ճշգրտման, սահմանների, ինչպես նաև անկլավների և էքսկլավների հարցերի առնչությամբ հստակ շեշտադրեց փոխադարձ համաձայնեցված քարտեզների հիման վրա գործնական քայլերի անհրաժեշտությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Ադրբեջանը բարձրացնում է 4 գյուղերի հարցեր, իսկ Հայաստանը 32 գյուղերի հարցեր, որոնց կենսական նշանակություն ունեցող տարածքները օկուպացված են։ Շատ խոսվում է տարածքների ճշգրտման Հայաստան-Ադրբեջանի սահմանի վերաբերյալ, Ադրբեջանը բարձրացնում է 4 գյուղերի հարցեր, Հայաստանի Հանրապետությունն է բարձրացնում է 32 գյուղերի հարցեր, որոնց կենսական նշանակություն ունեցող տարածքները օկուպացված են, այդ թվում Գեղարքոնիքի մարզում։ Եվ մենք, քանի որ հավատարիմ ենք Ալմատի հռչակագրի հիման վրա փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելուն, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, Հայաստանի և Ադրբեջանի միջև օկուպացված տարածքներ պետքա չլինեն։ Հետևաբար ենտեղ, որտեղ պարզվի, որ Հայաստանն է ինչ-որ տարածքներ հսկողության տակ պահում, որը դե յուրե պատկանում է Ադրբեջանին, Հայաստանը պետք է այդ տարածքներից դուրս գա, իսկ այն տարածքները, որոնք դե յուրե պատկանում են Հայաստանին և Ադրբեջանն է պահում տիրապետության տակ, Ադրբեջանը պետք է դուրս գա։ Բայց սա գործնականում, սա քաղաքական պայմանավորվածությունն է, որը արձանագրվել է, բայց սա գործնականում հնարավոր չէ իրագործել առանց քարտեզի, փոխադարձ համաձայնեցված քարտեզի, որովհետև ինչպես որոշենք, այս տարածքը Հայաստանի տարածքն է, թե Ադրբեջանի, դրա համար մի ձև կա ելնել քաղաքական առումով 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա հենվել և սեղանին դնել Ալմատի հռչակագրի դրույթները արտահայտող, դե յուրե արտահայտող քարտեզներ և գնալ տեղում նայել իրողությունը և իրողությունները համապատասխանեցնել քարտեզներին։ Վարչապետը խոսել է անկլավների, էսկլավների մասին, նշել, թե Արցվաշենն Ադրբեջանի օկուպացիայի ներքո արդեն 30 տարի։ Այստեղ ևս պետք է գործի նույն մոտեցումը և տարածքի ու խնդրի ճշգրիտ հասցեագրման համար պետք է հիմք ընդունվեն փոխադարձ համաձայնեցված քարտեզները։ Հիմա ձեզ իրավիճակը էլի Գեղարքոնիքի մարզի հետ է, քանի որ առնչվում։ Արցվաշենն Ադրբեջանի օկուպացիայի ներքո արդեն 30 տարի։ Մենք ասում ենք, որ Արցվաշենը պետք է վերադառնա, այո, ասում ենք։ Բայց նաև հետևյալ հարցը կա։ Ենթադրենք, քաղաքական պայմանավորվածությունը ձեռք բերվեց, մեջ հաշվով ձեռք է բերվել, որ այդ հարցը պետք է հասցեագրվի որևէ մոդելով։ Ընդ որում, ես ձեզ ուզում եմ ասեմ շատ ուղիղ և հստակ։ Երկու տարբերակ կա և երկու մռնում կա։ Տարբերակներից մեկը հետևյալն է, որ ունենք սահմանի գիծ, և այդ սահմանի գծից ենկոմ գտնվող անկլավները, էքսկլավը, մեր դեպքում էքսկլավը, պետք է վերադառնա Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Բայց պրակտիկ դա անելու համար ի՞նչ է պետք։ Ես ուզում եմ ես նրբությունը հասկանալ։ Մենք պետք է հասկանանք այդ էքսկլավի սահմանը որտեղ է սահմանափակվում։
Այսինք սահմանը որն է, իրան պետք է կոնկրետացնենք տարածքը, որպեսզի պրոցեսը հնարավոր լինի կազմակերպել։ Հակառակ դեպքում ինչքանն է արծվաշենը, կարողանում եմ միտքս բան անել, այսինք ինչքանն է արծվաշենը, դե այնտեղ հո գծած չի հողի վրա, որ այս արծվաշենն է, այս արծվաշենը չի, պետք է դնել այդ գիծը, որոշել, թե չէ հակառակ դեպքում կարա նախ կարա ավելի փոքր լինի, քան պետք է լինի, կամ շատ ավելի մեծ լինի, քան պետք է լինի, երկուսն էլ լավ չի, սրա համար մենք պետք է նախ քարտեզի վրա ճշգրտենք կոորդինատներով, իսկ որպեսզի ճշգրտենք, պետք է իրավական հիմքերով ապահովված քարտեզը վերակենդանացնենք, վերարտադրենք։ Ադրբեջանի նախագահ հայտարարել էր, որ Բաքուն կտրականապես համաձայն չէ Երևանի առաջարկին, որ հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատումը պետք է իրականացվի 75 թվականի քարտեզի հիման վրա։ Անցյալ տարի 70-ականների քարտեզներով Ադրբեջանը հայկական սահմանը սահմանազատելու Հայաստանի և միջազգային այլ դերակատարների առաջարկն Ալիևը բացատրել է օգուտ քաղելու մտադրությամբ, քանի որ մինչ 20-րդ դարը ըստ նրա ադրբեջանական հողեր են փոխանցվել Հայաստանին վերջին անգամ 69 թվականի մայիսին։ Ալիևի խոսքով ելակետը պետք է լինի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ստեղծման կամ խորթայնացման շրջանը։ Ադրբեջանի համար սահմանազատումը ընդհանրը միջոց է, Հայաստանին ծուղակ ներքաշելու միջոց, երբ մի կողմից ակնառու է, որ ինքնին սահմանազատումն ու սահմանագծումը անհրաժեշտություն է և կարևոր իրավիճակի կառավարելիությունը բարձրացնելու համար, մյուս կողմից կասկածիցվել է, որ այդ գործընթացում Հայաստանի հետ դեմ-առ-դեմ մնալու պարագայում Ադրբեջանը չի դիտարկելու իբրև լուծում պահանջող գործընթաց այդ։ Այդ տեսանկյունից ինքնին փաստը, որ Հայաստանն ու Ադրբեջանը սահմանազատման և սահմանագծման գործընթացում մնում են դեմ-առ-դեմ ձևաչափով, առանց հարակից արբիտրաժային պատասխանատվության մեխանիզմի, որոշակյորեն մտահոգիչ է։ Օրեր առաջ, երբ Հայաստանն ու Վրաստանը ստորագրեցին երկրների ռազմավարական հարաբերությունները հաստատող համաձայնագիր, Նիկոլ Փաշինյանը, որը Վրաստանում էր, հայտարարեց, Խարիբաշվիլի հետ քննարկումների ընթացքում պայմանավորվել են նաև հանձնարարել համապատասխան գերատեսչություններին գործնական քայլեր ձեռնարկել Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման գործընթացը ավարտին հասցնելու ուղղությամբ։ Նույն հաստատությունը նաև արձանագրված է, որ երկու կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերում ավարտել դելիմիտացիայի պրոցեսը Հայաստանի և Վրաստանի միջև միջպետական սահմանի, որ այս 30 տարիների ընթացքում չենք ավարտել, որոշում է կայացվել և որը պիտի զարգացվեն տրանսպորտային կոմունիկացիաները, մաքսային գործընթացները որոշակիորեն հեշտացվեն երկու երկրների միջև։ Այսպիսով բավականին մեծ նոր լայն դաշտ է բացվել համագործակցության համար Վրաստանի հետ և ընդհանուր առմամբ Հարավային Կովկասում։ Այս հայտարարությունից հետո փորձագիտական գնահատականներ հնչեցին, որ հայ-վրացական սահմանազատման գործընթացը կարող է օրինակելի նախադեպ լինել հայ-ադրբեջանական գործընթացի համար։ Դա կարող է օրինակելի նախադեպ լինել նաև հայ-ադրբեջանական սահմանի հետ կապված, ինչպես նաև բնականաբար Ադրբեջանի և Վրաստանի միջև սահմանի համար, քանի որ այնտեղ էլ կան բավականին մեծ տարածքներ, որոնք դեռ սահմանազատված չեն։ Այնպես որ ես դա դիտարկում եմ շատ լուրջ ուղղություն ընդհանրապես տարածաշրջանում բոլոր հարևանների միջև քաղաքակիրթ հարաբերությունների ձևավորման համար, և այն մթնոլորտը, որ այսօր կա Թբիլիսիի և Երևանի հարաբերություններում, թույլ է տալիս իրոք հուսալ, որ մեր սահմանի հետ կապված նաև բանակցությունները լավագույն օրինակը կծառայեն նաև այլ մյուս հարևանի հետ նույնպիսի գործընթացի պարագայում։ Մեզ է միացել քարտեզագետ, գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր Ռուբեն Գալիչյանը, բարի երեկո, պարոն Գալիչյան։ Բարի երեկո։ Ըստ էության, վաղը պետք է տեղի ունենա համաձայն հայտարարությունների, սահմանագծման և սահմանազատման աշխատանքների հանձնաժողովի հանդիպում, այն պարագայում, երբ հստակորեն Բաքուն չի գնում խաղաղության, երբ մերժում է դրա հիմքում դրված հայկական բոլոր սկզբունքները, այս հանդիպումը ինչ պետք է տա կողմերին։
Հանդիպումը պարզապես նրա համար է, որ ապագայում տեսնեն ինչ ճանապարհով, ինչ մասնակիցների ձեռքով պիտի այդ գործերը կատարվեն, որտեղ այդ հանձնախումբը, որ պիտի վաղը կամ մյուս օրը երբ պիտի հանդիպեն, նրանք մասնակիցներ չեն, նրանք ղեկավարներ են, ղեկավարներ, փոխնախարարներ եւ այլն, փոխվարչապետ, եւ նրանց նպատակը այդ պիտի լինի, կարծում եմ, որ որոշեն ինչ հանձնախումբ պիտի որոշվի, որ գործակատարը լինի։ Որտեղ գործակատարը պիտի առնահնախ որոշվի, հետո փոխադարձ մենք պիտի Ադրբեջանի գործակատարին վավերացնենք, նրանք պետք է մեր ներկայացրածը վավերացնեն, եւ նորդ այդ գործակատարներն են սկսում թղթի վրա քարտեզները հետազոտելով մի տեղ հասնել, բայց եթե ըստ Ադրբեջանի այսօր, երբ որ Ալմատի 91 թվականի քարտեզը նա չի ընդունում, որ ժամանակին դրանով է անկախացել, ես չգիտեմ որտեղից կարելի է սկսել դա, քանի որ սկսման կետը պետք, սկսման կետը այն է, որ վերջին քարտեզները, որ նրանք ապրել ենք դրանով, մենք համդակ դարձել ենք անկախ հանրապետություն։ Այո, ինչի մասին հայկական կողմն է խոսում, բայց Ալիևը ասում է, ելակետ պետք է լինի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ստեղծման կամ խորհրդայնացման շրջանը։ Գիտեք ինչ, Ադրբեջանը նաև խոսում է, որ ամբողջ Հայաստանը պատմական Ադրբեջան է։ Այո։ Մի երկիր, որը ծնվել է 1918 թվականին, պատմական անցյալ է ուզում պահանջել Հայաստանից, պատմական, ինչ պատմական, ինքը պատմություն չունի դրանից 18-ից առաջ, 1918-ից թվականից առաջ Արաքսիսը Ադրբեջան երկիր գոյություն չի ունեցել երբևէ, ինչպես կարող է պատմական տարածքներ, պատմական հողեր ունենալ եւ պահանջել, դա պարզապես նախընտրական քարոզարշավ է իր համար։ Դա ուզում է ասել, որ տեսեք, ես ինչ եմ անելու, ամոչ Հայաստանին էլ տեր եմ կանգնելու, եկեք ինձ ընտրեք, որ ես գործը կատարեմ։ Բայց ցավ այն է, որ Ադրբեջանը իր հայտարարության ետևից գնում է, Ադրբեջանը գտնում է, եւ մեր ցավն այն է, որ մենք բավարար համարձակություն չենք ունենում նրա առաջն առնելու։ Այսօր Ադրբեջանը հայտարարել էր, այսօր չի հայտարարել, որ մենք 8 գյուղ ենք պահանջում, որ 4 իհարկե անկլավների մեջ են, ուրիշ 4 է պահանջում, որ Հայաստանին ատրվե մեր տարածքներից։ Բայց դրա դիմաց վարչապետ ասաց 32 գյուղի շրջանները, որ հսկողության տակ են Ադրբեջանի, չեն կարող մենք դրանցից գյուղացին չի կարող դրանց մշակել եւ այլն։ Ես դրանք ավելացնեի, նույն ընթացքում այդ քանի հատ գյուղերը տրվել են Ադրբեջանից Հայաստանին, 1200 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածք է տրվել Ադրբեջանին։ Դա 27-ից 28, 29, ոչ 35 թվականները 1200 քառակուսի կիլոմետր, միայն 500 քառակուսի կիլոմետր Սև լճի շրջանումն է տրվել, Իշխանասար, Սև լիճ եւ այլն, 200 քառակուսի կիլոմետր Ալ լճերի շրջանում, Սևանի հարավարևելքում։ Այսինքն, եթե պատմականորեն գնանք անցյալ, Ադրբեջանը հաստատապես շահող չէ այս գործը։ Ինչո՞ւ շահող չէ, որովհետեւ Ադրբեջանը, ինչպես ասի, երկիրը չի ծնվել 1918 թվականին, իհարկե 19 թվականին քարտեզ ներկայացրեցին ազգերի լիգային, որ Բաքվից մինչև Սևծով հայ Ադրբեջանը։ Դիհարկե չընդունվեց, դե, բայց դեռ նրանք այդ նկարտումներն ունեն, նրանք էլ նույնը շարունակում են դեռևս։ Հիմա այդ պարագայում, պարոն Գալիչյան, երբ որ նաև դիմացը կառուցողական կողմ չէ, որ իդ, ինչպես դուք եք նշում, այս համանագծման, համանազատման աշխատանքները պետք է մտնեն գործնական փուլ արդեն քարտեզների ուսումնասիրություն, այս երկիրը կառուցողական երկիր չէ, պայմանագրաունակ երկիր չէ, չի կարողանում պայմանավորվել, գնում է միայն առաջ իր նպատակներին ուժի միջոցով, ուժի սպառնալիքով լուծելու։ Հիմա մենք այս պայմաններում, պարոն Գալիչյան, դեմ առ դեմ ենք գնում Ադրբեջանի հետ, կամ ինչպես ասում են, միայնակ են գնում բանակցելու։ Դա ձեզ չի մտահոգում։ Այդ երաշխիքը, իհարկե, բոլորիս է մտահոգում, որ մենք միայնակ ենք կանգնած Ադրբեջան-Թուրքիա, Ռուսաստան երյակի դեմ, որտեղ նրանք իրանց իրար համազանությամբ են այս գործերը անում։ Ալիևը թեևս երբեմն չափազանցնում է, եւ այդ հասցնում է այնտեղ, որ նրանց ասածներն էլ չի լսում, ինքն իր ուզածն է հայտարարում, եւ դա ինձ թվում է մեր շահին է։ Ադրբեջանը ինչքան մեծ-մեծ պահանջներ դրի, անիրական պահանջներ դնի, ամբողջ Հայաստանը բան ներկայացնելու որպես Ադրբեջան, Պարեմտյան Ադրբեջան, եւ նման պահանջներ, այդ իր վնասին է վերջանալու ի վերջո։ Դա ինչպես է դրսևորվելու։ Երբ չի կարող, որ մենք համարժեք չենք արձագանք։ Այո, դե դրա համար ես դրա համար էի ուզում ասել, որ մենք
պիտի համարձակություն ունենանք դրա դեմը դուրս գալու եւ մեր պահանջները ներկայացնելու։ Մեր պահանջները են, որ եթե դուք 4 գյուղ եք ուզում, այդ ընթացքում 1240 քառակուսի կիլոմետր տարածք եք վերցրել մեզից։ Դա վերադարձրեք, մենք ձեր 4 գյուղը տանք։ Դա կարող է այդ քննարկումը լինել տեսականորեն, հա, պարոն Գալիչյան, երբ որ կա ինչ-որ հարթակ, կա երրորդ կոմ կամ չասենք երաշխավոր կոմ, համենայն դեպս միջնորդ կոմ, որի այսպես ասած հովանավորության շուրջ կարող են լինել կառուցողական կամ ոչ կառուցողական քննարկումներ։ Փաստացի մենք Ադրբեջանի հետ այդ երրորդ կողմը չունենք, այդ երաշխիքը չունենք, այդ միջնորդը չունենք, գնում ենք սահմանին ուղիղ բանակցելու։ Իսկ Ադրբեջանը արդեն օրակարգ ունի Ղազախ Թովուս հատվածի սահմանազատման հարցն է որոշվել։ Սահմանազատումը, եթե պիտի սահմանազատումը սկսենք, ինչպես ասացի, մեկ տեղից պիտի սկսենք եղածից։ Նա ասում է եղած գոյություն չունի։ Եղած գոյություն ունի, քանի որ ինքը դրանով է անկախացել։ Մենք պիտի պնդենք, որ այդ սահմանը, որ դուք անկախացաք, դա է եղածը։ Եկեք այդ տեղիցը սկսենք, հետո տեսնենք որտեղ կհասնենք։ Մենք միշտ ասում ենք, ավելի ճիշտ վարչապետը վերջին շրջանում հայտարարում է, որ Հայաստանը ինչ գործընթացներ, որ պետք է նախաձեռնի այդ ֆում սահմանազատման սահմանագծման, պետք է ունենա միջազգային լեգիտիմություն։ Ալմատայի հռչակագրի հիման վրա անկախացած պետությունների, այսպես ասած, իրավական քարտեզները, որոնց հիմքով են անկախացել, դա արդյոք դա նկատի ունի Նիկոլ Փաշինյանը միջազգային լեգիտիմություն ասել։ Իհարկե դա միջազգային լեգիտիմությունը, եթե սահմանները եթե չճանաչվեն, այդ օրվա այդ Ալմատի հռչակագիրը չճանաչվի, ուրեմն Հայ-Ռուսաստանը գոյություն չունի։ Ռուսաստանը սահմանի։ Բայց հիմա Ռուսաստանը չի ճանաչում։ Ոչ մի 12 հանրապետություններից ոչ մեկը գոյություն չունեն ուրեմն։ Ռուսաստանը քննի է տեսնում, պարոն Գալիչյան, ինչով է պայմանավորված, թե Հայաստանի կողմից Ալմատի հռչակագիրը վերաստատելու մեջ, գիտեք, մեղադրանքները այսօր Հայաստանի հասցեին, հիմնականում դրանով է պայմանված, թե Պրահայում դուք վերաստատեցիք։ Ինչու Ռուսաստանն ու Ադրբեջանը դեմ են գնում դրան, այսինքն դրա տակ ինչ քաղաքական ենթատեքստեր նաև կարող ենք փնտրել։ Ընդհանրապես քաղաքական ենթատեքստը ես նայում առաջին հերթին, ինչպես ասացի, Ալիևի քարոզչական այդ նախարարության արշավն է, որ սկսում է իրեն ուզում է ցանկանում է ավելի լեգիտիմ ղեկավար դարձնելը, ավելի կարևոր ղեկավար դարձնելը։ Մյուս կողմից մենք ցավոք սրտի ասում ենք, մենք մեր դաշնակիցները, մեր կողմը պաշտպանողները, մեր կարծիքը պաշտպանողները հայտարարություններ անում են, բայց չգիտեմ իր արդյոք հայրերը կվերցնեն այդ արդիվ թե չէ։ Եթե արդիվ չվերցնենք, մեզի մի քիչ թանկ կարող է վերջանալ, սա, բայց ես կարծում եմ ի վերջո մենք պետք է հաղթական դուրս գանք այդտեղից։ Մենք չենք կարող դրանից հրաժարվել, ամբողջ մեր ունեցվածքից հրաժարվել, Ադրբեջանին թույլ տալ մնալ բոլոր այն բարձունքների վրա, որ գրավել է 21 թվի մայիսից հետո։ Նրանք ինչպես էլ լինի, մենք պետք է վերադարձնենք մեզ։ Ադրբեջանն ասաց, մենք մեկ քայլ հետ չենք գնալու այդ բարձունքից։ Մեկ քայլ հետ չենք գնա, եթե դիմացինը ներողամիտ է գտնվում, ընդունում է։ Եթե դիմացինը չընդունի, նույնիսկ ուժի դիմի դրա դեմ, դրա համար, Ադրբեջանը պարտավոր է հաշվի առնել դրանք։ Դե հիմա մեկնաբանություններ կարող են լինել, որ ուժի ցանկացած դրսևորում կարող է բերել մեծ պատերազմի եւ բախման։ Միթե սա պատերազմ չի։ Եղածը սառը պատերազմ է, որ ամեն օր կարող է բռնկվել։ Անկախ նրանից Հայաստանը դրա առիթը կտա։ Առիթից կտաս, թե չէ նա ցանկանա առաջ գնի։ Ինչպես որ 20 թվականի նոյեմբերի այդ համաձայնագրի ոչ մի կետը Ադրբեջանը չկատարեց, եւ հիմա պարտադրում է 9-րդ կետը Հայաստանը պիտի կատարի, պիտի ռուսները սահմանը պահպանեն։ Ինչու, երբ որ մնացորդ 8 կետը դուք չեք կատարել, ինչու մենք պիտի այդ 1 հատը կատարենք։ Դի բարձրաձայնել սրանք։ Ես ցավոք սրտի ասեմ վեր ձեզ, միջազգային հանրությունը այս մարամասնություններից տեղյակ չի։ Եվ մենք չենք տեղեկացնում միջազգային հարթակներում, բարձ չենք բարձրաձայնում այս բողոքները, այս պահանջները, որ մենք ունենք։ Ժամանակն է, որ մենք այդ գործն անենք։ Գոնե բանավոր ներկայացնենք օտարին, թե ինչ է պատճառը, ինչ է եղել, իրականությունը ինչ է եւ ինչ պետք է լինի։ Պարոն Գալիչյան, հետաքրքիր մի գործընթաց է, կարծես թե վերսկսվում Հայաստանի Վրաստանի միջև սահմանազատման գործընթացը, կարծես թե պայմանավորվածություն կավարտին հասցնելու։ Նիկոլ Փաշինյանը Վրաստանում հայտարարեց այդ մասին, երբ որ երկու երկրների հարաբերությունները նոր մակարդակի ստացան։ Հայ-վրացական այս սահմանազատման գործընթացը կարող է լավ նախադեպ դառնալ, օրինակ հայ-ադրբեջանական գործընթացի համար, այսպես քննարկումներ կան։ Ես չեմ կարծում, որևէ կապ կարող ունենան ինչքան համազայնության կամ Վրաստանի հետ։ Վրաստանի ղեկավարությունը մի քիչ տարբեր է Ալիևից։
Aliyev-ի հետ նստել խոսելը շատ դժվար է, երբ որ ուժը չունես, երբ որ Aliyev-ը մի պայմանագիր ստորագրում է վաղը հենն այդ պայմանագիրը, կարևոր չի դալի դա ինչ ով, միջազգային հանրության կարծիքին և կարգադրություններին էլ կարևոր չի դալի, մինչդեռ այդ բանը Վրաստանը չի անում, որպես մեր և Վրաստանի հարաբերությունները շատ տարբեր կարող են Վրաստան, մեր և Ադրբեջանի հարաբերություններից, քանի որ մյուս կողմը միայն և միայն ուժի ձայնով է խոսում։ Ես նկատի ունեմ, օրինակ այն քարտեզները, որոնք Հայաստանի Վրաստանի հիմքում են դրված, ես տեղյակ չեմ դրանցից, դուք գուցե ավելի լավ կասեք, դրանք չեն կարող նաև միջազգային տեսանկյունից դառնալ որպես իրավական հիմք, նույնը հայ-ադրբեջանական այդ պրոցեսը։ Բայց ադրբեջանական սահմանին կապ չունեն դրանք, նրանք Հայաստանի և Վրաստանի միջև են, ընդհանրապես Ադրբեջանը չի առնչվում դրանց, հեռու է դրանցից, ուրեմն ոչ մի կապ չի կարող ունենալ։ Միայն կարող է նան լինի, որ եթե տես Ադրբեջանը տեսնի, որ հնարավոր է նստել բանակցել դիմացինի հետ, որ իր դու հետ ինչ-որ հակասություններ ունես, բայց դա էլ Ալիևը ըստ իր հայտարարությունների պատրաստ չի անելու։ Պարոն Գալիչյան, նաև Վրաստանն ու Ադրբեջանն էլ ունեն սահմանազատման խնդիրներ, հարցեր եւ այլն, նաև վիճելի որոշակի հարցեր, ընդհանրապես տեղյակ եք, վստահ եմ տեղյակ եք, թե ինչ քարտեզների հիման վրա են Վրաստանն ու Ադրբեջանը այդ գործընթացանում։ Մեզ համար դա հետաքրքիր է այնքանով, որքանով դա գուցե օրինակ Հայաստանի համար օրինակ էլի լինի։ Դրանք բոլորը հենց նույն Ալմատի խորհրդային սահմանների վրա են հիմնված։ Այնտեղ էլ Ադրբեջանը որոշ տարածքներ վերցրել, ասում է, այս ամրոցները, այս շինությունները, այս շրջանը մերն են։ Ինչպես որ հիմա ասում է, դա 240 կիլոմետր բարձունքը, որը գրավել է մերն է, բայց դա ես չեմ կարծում, այսօր չեմ կարծում Ադրբեջանը այսօր ցանկանում է Վրաստանի հետ շատ հակասությունների մեջ մտնել, նույնն էլ Վրաստանը չի ցանկանում այդ գործնանը, նրա համար այդ խոսքը դեռևս լրացված է, մինչև որ Աբդորից բռնկվում է ուրիշ պատճառով։ Հիմա տեսեք, Հայաստանի սահմանադրության մեջ է Ադրբեջանը խնդիրներ տեսնում, բավական ուղիղ Խաչիզադեն երեկ հայտարարեց, որ նաև ոչ միայն սահմանադրության, այլ նաև գործող օրենքներում, կարգավորումներում Ադրբեջանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության դեմ նկարտումներ են տեսնում։ Սա այն ֆոնին, երբ Հայաստանի վարչապետը հայտարարեց նոր սահմանադրության անհրաժեշտության մասին, այս գործընթացին դուք ինչ վերաբերում ունեք։ Բայց սահմանադրության նման բաներ գոյություն չունեն, անկախության հռչակագրի հղումն է, անկախության հռչակագրի հղումն է և օրենքները և այլն են, դա որոշ չափով մենք պիտի իմանանք ինչն է մեր իրավունքը և դա պահանջենք, մեր իրավունքից դուրս ավել եթե պահանջենք, դիմացինին պատճառ ենք տալի, որ մեզ դեպի ագրեսիա ունենա, բայց մեր երկրի ինքնապաշտպանությունը, մեր ամբողջականությունը, տարածքի ամբողջականությունը, որ պաշտպանել է մեր պարտականությունը, դրան խոսք չկա։ Իսկ ինչ կարծիք ունեք անկախության հռչակագիրը հղումը հանելու Ադրբեջանի նկարտումների մասին։ Ադրբեջանի ո՞ր նկարտումների մասին են միտները։ Որ Հայաստանի սահմանադրության մեջ կա խնդիր։ Ադրբեջանի սահմանը կարող է շատ բաներ ասել, այդպեսի բան գոյություն չունի մեր սահմանադրության մեջ, ակտ հռչակագրի մեջ կարող է որոշ բաներ լինել, որ անցյալում է սիդ հարակական տարածքի եղել, բայց սահմանադրությունը ինքը, որ ցանկանում են փոփոխել, դրա մեջ ոչ մի նման բան գոյություն չունի։ Հայաստանը հայտարարեց, որ նաև փոխադարձաբար Հայաստանն է խնդիր տեսնում Ադրբեջանի սահմանադրության միջև, ինչ խնդրի մասին է խոսքը, պարոն Գալիչյան։ Սահմանադրական խնդիրների մեծ գաղափարությունը ինչ է։ Հղումը պատմական է, ավելի Ադրբեջանն էր հղում է անում 1920-ական թվականների, իբր դրա իրավահաջորդ լինելուն, այդպիսի խնդիրներ։ Դա եթե Ադրբեջանը 1918-20 թվականներին է իր հաջորդ նախկինը համարում եւ ինքն նրան հաջորդն է, ապա առաջի հերթին ինքը անկլավները հանձնարարական մեջ պահանջի, որտեղ անկլավ գոյություն չուներ այդ ժամանակ 240 կիլոմետր ալլճերի տարածքը Հայաստանինն էր, 540 կիլոմետր տարածքն էլ ալլճերի շուրջը Հայաստանինն էր, դու դրանք վերադարձնի, հետո հանգիստ չէ։ Չի համապատասխանում Ադրբեջանի սահմանադրությունը եւ այն նպատակներն ու քաղաքականությունը, որ այսօր այդ երկիրը վարում է։ Երկիրը չի վարում սահմանադրությունը Ադրբեջանում, երկիրը վարում է Ալիևը։ Ինչպես որ ուզում եք մոտենաք, սահմանադրություն կոչեցյալը այն բանն է, որ ես իր երկրի ղեկավարը ուժի կենսակետից խոսում է և դրա առջև դուրս եկողներն էլ բանտն են նստում ամիջապես։ Շնորհակալ եմ, պարոն Գալիչյան,
արձանագրումների համար, մեր հեռուստադիտողներին էլ ես հիշեցնում եմ, լսեցինք Քարտեզագետ գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր Ռուբեն Գալիչյանին.